Լրատվական ռադիոն ներկայացնում է անկախ պետությունների համագործակցության ղեկավարների գագաթնաժողովում Ալիևը մեղադրեց մեզ, կոպիտ ասաց, հա, մեղադրեց մեզ, որ մենք մեծ նախարարապետ, մեծ զորավար Գարեգին Նժդեհի արձանն ենք դրել ու փորձեց ներկայացնել, որ Նժդեհը ֆաշիստ է եւ մենք շարունակում ենք ֆաշիզմի քարոշչությունը Հայաստանում, ինչին որ կարծում եմ վարչապետը ադեկվատ պատասխանեց, ճիշտն ասած իմ սուբյեկտիվ տեսանկյունից մի քիչ քիչ պատասխանեց, կարծում եմ ավելի շատ բան կար ասել։ Նու, այստեղ ամենակարևորը, որ վերջապես Հայաստանը ղեկավար ունի, որը որ պատասխանում է, հա, ասենք քնած չի մնում, այնտեղ դեղերի ազդեցության տակ չի լինում այդ մոմենտին, կամ ինչ-որ մի բան, կամ վախեցած չի լինում և այլն, և պատասխանում է, սա կարծում եմ շատ կարևոր էր, իհարկե նա կարող էր բան հայտարել, Հայաստանը կարող չպատասխանել, դրանով աշխարհը ոչ մի բան չէր փոխվի, այսինքն հին, եթե Սերժ Սարգսյանի ժամանակ չէր պատասխանում, դրանից ոչինչ չէր փոխվում, էլի, հա, մեր ռենոմեն էր ընկնում ընդամեն աշխարհում, հա, բայց պատասխանելը ես ավելի շատ կարևորում եմ ներքին քաղաքականության առումով։ Հիմա Վիտալի Բալասյան ձերի նույն ձևի ագենտ լինի, պարզա, որ վերամերված Հայաստանում այդ ագենտները, որոնք որ Հայաստանի քայքայման վրա պետք է աշխատեին կամ իրար վրա ազդեցության, նրանք տեղ չեն ունենում, հա, հիմա նրանք դրա համար տեսնելով, որ պրոցեսը այսպես թե այնպես վերջապես գնումա վերամիարման, նրանք ակտիվացել են։ Շատ կարևոր բան ասեցիք, բայց շատ թեթև իրանանցանք, էլ եկեք մի հատ էլ ֆիքսենք, դուք կարծում եք, որ վերամիավորման գործընթաց կա, գոնե հասարակական մակարդակում։ Ես կարծում եմ, որ այո, Արցախում այս վերջերս մի հատ հաղորդում էի նայել, որ զարմանալիորեն հենց արցախցիներն էին խոսում վերամիավորման մասին, որտեվ արցախցիների գլուխը ավելի շատ են լվացել դրանով, դասագրքեր են տպել, որ Արցախ, անկախ հանրապետություն, բաման այդ հիմարություններով, հա, ես կարծում եմ, և ժողովրդի մակարդակով այդ հասկացողությունը գալիս է, հետո իրենք տեսնում են, որ անկախ երկիր Արցախ այդ մտավոր ունակության, որը կա Արցախում, հնարավոր չի։ Հատուցի Հայաստանում նորմալ հնարավոր։ Մենք պետք է միավորվենք, որ նորմալ մի պետություն դառնանք։ Հայաստանում է դժվար, ու մնաց Արցախում, ոնց որ վերցնես բանում, Սյունիքում համ կտնես արտգործ նախարար, համ պաշտպանության նախարար, եւ այլ, այսինքն անգամ մտավոր դա հնարավոր չէ, այսինքն դեր երկիրը իր անալիտիկան ունենա, եւ այլ քաղաքականություն ունենա, եւ այլն։ Իսկ երբ որ դա չես ունենում, գալիս են կվազի մարդիկ, որոնք որ, չգիտեմ, նույն Սամվել Բաբայան կամ ասենք Արայիկ Հարությունյան բան, որոնք հա բանը պետության օգնությամբ ժամանակին մեծ փողեր են աշխատել, այդ մեծ փողերով էլ կարող է ինչ-որ շրջապատ են ունեցել, բայց իրենք երկիր կառավարող չեն, էլի, իրենք երկրի ռեսուրսները լավ օգտագործող են, մեզ պետք է ստեղծող մարդ, որը չի գտնվում այսօրվա հոգեբանական պայմաններում, էլի բան, բարի հոգեբանական պայմաններում, դրա համար այդ ես կարծում եմ, որ դա արտաքին ոնց որ ասում է ազդեցության ագենտուրայի ազդեցությունն է, իսկ Արցախի ամբողջ ղեկավարությունը այդ կլասի տակ է գնում, մեր ղեկավարության մի մասը, որտեվ ազդեցության ագենտուրա ոչ միայն ռուսական ալնում, այլ նաև տարբեր այլ երկրների, մենք մեր մոտ էլ դեռ մնացորդային ահագին ունենք, ազդեցության ագենտուրա, հա, և բանը, իրանք որևէ հեռանկար չունեն, ստեղ ներկայիս իշխանությունները մի թեթև սխալվեցին, իմ կարծիքով հենց առաջին հեղափոխությունի հաղթանակից անմիջապես հետո պետք էր վերամիավորման հարցը լուծել և մարզպետ դնել Արցախում, գուցե ոչ մեկ մարզպետ, բայց երեք մարզպետ, հա, գուցե ենթադրենք հյուսային, հարավային կամ այդ կենտրոնական Արցախների,
առանձին մարզպետներ ունենային, բայց ցավոք սրտի ինձ թվում է ճիշտ խորհրդականներ չունեին, Փաշինյանը չուներ այդ ժամանակ, հետո ինքը արդեն, երբ որ ինքը առնչվեց դրա հետ, այդ պրոբլեմի հետ, երբ որ Ռուսաստան օգտագործելով Արցախը վտանգում էր հենց արդեն Փաշինյանի իշխանությունը եւ այլն, ինքը գնաց Ստեփանակերտ եւ կարևորագույն բառերը այնտեղ ասեց անկախության հռչակագրի մասին, որտեղ անկախության հռչակագիրը այդ հարցը փակում է ընդհանրապես, վերամիավորված Հայաստանը նշված է եւ այլն, հա, ցավոք սրտի էլի միջևեր չգնաց, էլի Փաշինյանը միջևեր չգնաց, բայց ես կարծում եմ, քանի որ ինքը արդեն ոնց որ անասել է, բեն չկար ասի, գեն չկար ասի, չասի, բեն չկար չասի, հա, ինձ թվում է հերթով տարերով, հերթով ասելու է, ցանկալի է, որ ինքը դա ասի. Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։